Իսկ դու գիտեիր, որ ներկա ժամանակներում հուզական առումով մարդիկ շատ ավելի վատ վիճակում են գտնվում, քան առաջ, և գուցե այս նյութը հենց քո մասին լինի և օգտակար լինի քեզ։ Միացյալ Նահանգներում արված լայնածավալ հետազոտության արդյունքում մարդկանց ավելի քան 70%-ը խոստովանում է, որ իրենց զգում է հուզականորեն սպառված։ 65%-ը խոստովանում է, որ չի կարողանում տիրապետել իր զգացմունքներին, և ամենացավալին այն է, որ մարդկանց մեծ մասը սովորել է լռել, ճնշել, ճզմել այդ հույզերը, քան արտահայտել ճիշտ կերպով։ Դու գուցե մտածում ես, բայց ինչ սխալ բան եմ անում ես, որ այդպես է ինձ մոտ։ Եվ հարցը այսօր ոչ թե ինչ-որ մի բան անելու մեջ է, այլ ինչ-որ մի բան չանելու մեջ է։ Եվ այսօր մենք կխոսենք 10 պարզ բաների մասին, որոնք հուզականորեն առողջ մարդիկ չեն անում։ Եվ հենց այստեղից է գալիս տարբերությունը այն մարդկանց, որոնք հուզական առումով սպառված են, անառողջ են, եւ այն մարդկանց միջև, որոնք հուզական առումով ավելի կայուն են եւ գտնվում են խաղաղության եւ ներդաշնակության մեջ իրենց հույզերի հետ։ Այսօրվա podcast-ը ոչ թե այն մասին է, թե ինչ պետք է անես, այլ այն մասին, թե ինչ ընդհանրապես պետք չէ անել, որ լինես հուզականորեն առողջ։ Մնա ինձ հետ մինչև վերջ, որովհետև հնարավոր է, որ հենց այս տեսանյութը օգնի քեզ բացահայտել այն 10 թշնամիները, որոնք ապրում են քո մեջ, որոնց հետ դու համակերպվել ես, եւ կխոսենք նաեւ այն մասին, թե ինչպես հրաժարվել եւ ձերբազատվել դրանցից, այն թշնամիները, որոնք քայքայում են քեզ հուզականորեն, սպառում են քեզ եւ հիվանդացնում։ Եվ որպեսզի բաց չթողնես մեր հետագա նյութերը, որոնք շատ կարևոր են լինելու քեզ համար անձամբ, իմ խորհուրդն է դնել լայքի նշանը, բաժանորդագրվել այս ալիքին եւ մեկնաբանության պատուհանում լինել ակտիվ։ Եվ ուրեմն, առաջին, հուզականորեն առողջ մարդիկ չեն խուսափում ծանր զգացմունքներից։ Հոգեբանորեն խուսափումը կամ փախուստը կարճատև առումով մեզ հանգստություն է պարգևում, բայց երկարատև առումով այն տագնապեցնելու է մեզ, որովհետև վերջ-վերջո դու չես կարող փախչել, դու չես կարող խուսափել քո հույզերից, դրանք մի օր քեզ կտապալեն, կամ դու ես դրանց հարցերը լուծելու, կամ դրանք են քո հարցերը լուծելու։ Դու չես կարող դրանք պարտակել քո մեջ, անդադար լռեցնել, ճնշել, ճզմել, որովհետև մի օր դրանք կպայթեն։ Իսկ ինչ կարող ենք անել։ Լավագույն տարբերակը ընդունելն ու խոստովանելն է, ոչ թե կեղծել իրականությունը, այլ խոստովանել մեր ապրումները, ճիշտ կերպով դրանք արտահայտել։ Օրինակ 62 Սաղմոսի 8-րդ խոսքում Դավիթը հետևյալ խոսքերը գրեց. «Ձեր սրտերը բացեք նրա առաջ»։ Մեկ այլ թարգմանության մեջ գրված է. «Ձեր սրտերը թափեք, հեղեք նրա առաջ, մի պահեք, մի թաքցրեք, մի պարտակեք, մի ճնշեք, այլ արտահայտեք եւ ճիշտ տեղ տարեք ձեր հույզերը, խոստովանեք, ասեք այո, ես զգում եմ այս ցավը, իմ ներսում այսինչ վախը կա, այսինչ տագնապները կան, մի թաքցրու, արտահայտիր»։ Իսկ Պետրոս առաքյալը իր առաջին ուղերձի 5-րդ գլխի 7-րդ խոսքում ասում է. «Ձեր ամբողջ հոգսը նրա վրա գցեք, որովհետև նա հոգ է տանում»։ Ինչ է սա նշանակում։ Այսինքն մենք պետք է մեր հոգսերով կիսվենք Աստծո հետ, մասնավորապես արտահայտենք նրա առաջ մեր ցավը եւ չթաքցնենք, առերեսվենք ծանր զգացմունքների հետ։ Գիտնականներն ապացուցել են, որ զգացմունքների ճանաչումն ու խոստովանումը նվազեցնում է ուղեղի սթրեսի կենտրոնի ամիգդալայի ակտիվությունը, դրանով հանդերձ ձեզ հնարավորություն տալով, ձեր ուղեղին հնարավորություն տալով սթափ գնահատել իրավիճակը եւ փորձել վերահսկել այն։ Ձեր հույզերի հետ առնչվելն ու առերեսվելը չի բարդացնի ձեր կյանքը, ավելին, ձեր հույզերը ճնշելն ու ճզմելը կբարդացնի ձեր կյանքը։ Խոսում էի մի կնոջ հետ, որ անդադար վիճում էր իր ամուսնու հետ, եւ ամեն վեճից հետո երկարատև լռություն էր տիրում։ Բայց երբ որ ես նրան հորդորեցի ճանաչել եւ առերեսվել իր զգացմունքների հետ եւ փորձել դրանք ուղղակի արտահայտել ճիշտ ձևով, կիսվելով, խոսելով, բայց ոչ թե պորտկալով, որոշ ժամանակ անց նա հետո վերադարձավ եւ պատմեց, որ նրանց վեճը վերածվել է երկխոսության,
Տեսեք տարբերությունը, մենք կարող ենք վիճել, բայց չզրուցել իրար հետ, բայց մենք կարող ենք զրուցել եւ չվիճել, իսկ զրույցը միջոց է, որով դու կարողանում ես կիսվել ճիշտ ձևով, արտահայտել քո զգացածը, բայց ոչ թե ճնշել։ Իսկ այն մարդիկ, որոնք ճնշում են, մի օր պորտկալու են, մի օր դա պայթելու է եւ բերելու է ավերածություն։ Երկրորդ, հուզականորեն առողջ մարդիկ իրենց զգացմունքները չեն նույնացնում իրենց ինքնության հետ։ Ինչ է սա նշանակում։ Օրինակ, մարդը միևնույն իրավիճակում կարող է երկու տարբեր արտահայտություն անել։ Նա կարող է ասել ես բարկացած եմ, կամ էլ կարող է ասել ես բարկացկոտ եմ։ Մարդը կարող է ասել ես նյարդայնացած եմ, կարող է նաև ասել ես նյարդային մարդ եմ։ Զգում եք տարբերությունը։ Մեկ ուրիշը կարող է ասել ես վախ եմ զգում, բայց մյուսն էլ կարող է ասել ես իրականում վախկոտ մարդ եմ։ Եվ հենց ցավ այստեղ է, երբ որ մարդը իրեն նույնացնում է իր հույզերի եւ զգացմունքների հետ։ Իրականում հույզերը, զգացմունքները, մեր ապրածը, մեր ապրումները դրանք փոփոխական են։ Եվ եթե մենք մեզ նույնացնենք մեր զգացմունքների հետ, մենք էլ կդառնանք փոփոխական անձնավորություն։ Ուրեմն հուզականորեն առողջ մարդիկ իրենց չեն նույնացնում իրենց զգացմունքների հետ, առանձնացնում են։ Ընդհանրապես միտք, էմոցիա եւ մարմին կապը դա փոխադարձ կապ է։ Եվ մենք պետք է կարողանանք առողջ շղթա ապահովել այստեղ։ Եթե անդադար մեր մտքից գնան ազդակներ դեպի մեր զգացմունքները եւ մեր զգացմունքները դրանք փոխանցեն մեր մարմնին, ապա բացասական ազդակները կարող են անգամ հիվանդացնել մեր մարմինը։ Այդ դրա համար է Աստծո խոսքն ասում, որ մենք պետք է մտքով նորոգվենք, որ մենք պետք է կարողանանք զանազանել բարին եւ չարը Աստծո խոսքի օգնությամբ, որ մենք պետք է ամեն բան քննենք, բարին ամուր բռնենք եւ այն ինչ անպիտան է, ինչ բացասական է, չար է, հեռացնենք մեզանից։ Օրինակ զրուցում է մի անձնավորության հետ, որ անդադար ասում էր ես վախկոտ մարդ եմ։ Բայց երբ որ նրան բացատրեցի, որ կարիք չունես դու քեզ նույնացնես քո էմոցիաների հետ, քո զգացածի հետ, որոշ ժամանակ հետո նա սկսեց զանազանել եւ ճիշտ արտահայտվել։ Այո, ես ունեմ վախեր, բայց ես չեմ ուզում համակերպվել իմ վախերի հետ։ Արդյունքում այդ տղամարդը վախի զգացումից գնաց դեպի վերականգնում, դեպի իրականության ճիշտ ընկալում։ Դու հիմա կարող ես ասել ես հիմա այսպես եմ զգում, բայց ես ընտրում եմ կամ որոշում եմ այսպես մտածել եւ այսպես գործել։ Ուրեմն թույլ մի տուր, որ քո բացասական զգացմունքները, քո հույզերը կարողանան տիրապետել քեզ եւ քո մեջ որոշում եւ կամք թելադրել։ Երրորդ, հուզականորեն առողջ մարդիկ չեն փորձում վերահսկել ուրիշի հույզերը։ Ընդհանրապես վերահսկման հոգեբանական պատրանքը մեզանից ահռելի էներգիա է խլում եւ խախտում է մեր սահմանները։ Գաղատացիներին 5-րդ գլխում խոսելով հոգու պտղի մասին, Պողոս առաքյալը գրում է, որ հոգու աշխատանքի արդյունքներից մեկը մեր կյանքում ինքնատիրապետումն է։ Հետևաբար մենք պետք է տիրապետենք ինքներս մեզ եւ ոչ թե փորձենք վերահսկել, տիրապետել, թելադրել եւ որոշել, թե ուրիշները ինչ պետք է զգան։ Ընդհանրապես անկառավարելիության զգացումը կամ փորձը ուրիշներին կառավարելու գեր ծանրաբեռնում է մեր սթրեսային համակարգը։ Իսկ սահմանների հստակեցումը վերադարձնում է հավասարակշռությունը։ Դու կարող ես պարզապես ասել ես պատասխանատու եմ իմ զգացմունքների համար եւ ոչ թե դիմացինի։ Չորրորդ, հուզականորեն առողջ մարդիկ չեն մեղադրում բոլորին եւ չեն խուսափում պատասխանատվությունից։ Ընդհանրապես մեղադրանքը վանում է մարդկանց մեզանից եւ մեզ դարձնում անպատասխանատու։ Հիշում եք Ծննդոց գրքի պատմությունը, երբ մարդը մեղանչեց եւ Աստված հաշիվ պահանջեց նրանից, Ադամը մեղադրեց եւ ասաց այն կինը, որ դու ինձ տվեցիր, նա է մեղավորը։ Եվ երբ որ Աստված կնոջից էր հաշիվ պահանջում, կինն էլ մեղադրեց օձին։ Այսինքն նրանք խուսափեցին, փորձում էին, այսինքն խուսափել պատասխանատվությունից, բայց իրականում չխուսափեցին պատասխանատվություն կրելուց։ Հետևաբար մի փորձիր բոլորին մեղադրել քո սխալների համար, քո դժբախտության համար, քո կյանքի վիճակի համար։ Ոմանք մեղավորներ են փնտրում իրավիճակի մեջ, երկրի մեջ, միջավայրի մեջ,
բայց մենք ենք պատասխանատու մեր կյանքի եւ մեր որոշումների համար։ Հետևաբար, երբ որ մի բան այն չէ ընթանում, քեզ հարց տուր, իսկ ո՞րն է իմ պատասխանատվությունը, ինչ կարող եմ ես անել, որ լավարկեմ այս վիճակը, որ դուրս գամ այս դրությունից։ 5. Հուզականորեն առողջ մարդիկ ապրում են առողջ սահմանների մեջ, նրանք ունեն հստակ սահմաններ, նրանք չեն ապրում առանց սահմանների։ Ընդհանրապես բոլորին եւ միշտ այո ասելը մեզ կսպառի, իսկ սահմանները դրանք միայն սահմանափակելու համար չեն մեզ, դրանք նաեւ մեզ պաշտպանելու համար են։ Մատթեոս ավետարանի 5:37 խոսքում Տեր Հիսուսն ասաց. «Ձեր այոն լինի այո եւ ոչը ոչ, եւ դրանից ավելին չարիցն է»։ Ուրեմն, երբ սահմաններ չունես եւ ամեն զգացմունքներին տեղ ես տալիս, ամեն երևույթներին խորն ես նայում եւ թույլ ես տալիս, որ դրանք գրավեն քո ուշադրությունը, հույզերը եւ բլոկավորեն քո էներգիան, ապա շատ կարճ ժամանակում դու պարզապես կսպառվես։ Դու չես ունենա այն կենսական ուժը, որով կկարողանաս գնալ դեպի քո կոչումը եւ լավացնել քո կյանքի որակը։ Արդյունքում բարձրանում է քո կորտիզոլի մակարդակը եւ ցածրանում է քո ուշադրության եւ կենտրոնացման մակարդակը։ Իսկ անձնական սահմաններ ունենալը օգնում է մեր կենտրոնացմանը։ Ընդհանրապես նկատել եք, չէ՞, մեր ժամանակների մարդու ամենացավոտ խնդիրներից մեկը կենտրոնացումն է։ Նա չի կարողանում երկար ժամանակով ինչ-որ մի բանի վրա կենտրոնանալ, մի թեմայի շուրջ կենտրոնանալ, նա անընդհատ մտածրի վիճակի մեջ է։ Այ պատճառը սահմաններ չունենալն է։ Երբ մենք անսահման ժամանակ ենք անցկացնում հեռախոսի մեջ, անսահման թափառում ենք այս տեսանյութից այն տեսանյութը, մեր ուշադրության կենտրոնացումը ցրվում է եւ խաթարվում են մեր սահմանները եւ ներխուժում է տեղի ունենում մեր մեջ, ինչն էլ մեզ հուզական առումով հիվանդացնում է։ Ես այս տեսանյութի տակ մեկնաբանության պատուհանում կթողնեմ մի հղում, որտեղ ես խոսում եմ անձնական սահմանների կարևորության մասին, բայց բառեր կան, որոնք պարզապես օգնում են մեզ դնել այդ սահմանները։ Օրինակ, բավական է, հերիք եղավ, հիմա դրա ժամանակը չի, հիմա չեմ կարող։ Ցավոք սրտի մենք չենք տիրապետում ոչ ասելու նուրբ արվեստին եւ ամեն հրավերք, ամեն առաջարկ մենք դիմավորում ենք մի մեծ այոյով եւ հետո ընկնում ենք դատապարտության տակ, սպառվում ենք, ափսոսում ենք, բայց արդեն ուշ է լինում։ Օրինակ, մենք կարող ենք մարդկանց ասել շնորհակալ եմ հրավերքի համար, բայց հիմա հնարավորություն չունեմ, ժամանակ չունեմ, չի հարմարվում։ 6. Հուզականորեն առողջ մարդիկ չեն համեմատում իրենց ներկա վիճակը մյուսների իդեալականացված կյանքի հետ։ Հիմա բացատրեմ, թե ինչ նկատի ունեմ ես։ Ընդհանրապես սոցիալական ցանցերում մարդիկ փորձում են իրենց կյանքը իդեալականացված ներկայացնել, որ ամեն ինչ գեղեցիկ է, արեգակը պայծառ է, իմ դեմքին ժպիտ կա, մենք երջանիկ ընտանիք ենք, ամեն ինչ հրաշալի է։ Եվ երբ որ դու սոցիալական ցանցերում թափառելիս անդադար քո ներկա գորշ վիճակը համեմատում ես ուրիշների նկարների հետ, դու կհայտնվես դեպրեսիայի մեջ, դու կսպառվես, հուզական առումով պարզապես կքայքայվես։ Սոցիալական համեմատությունը մեծացնում է մարդու տագնապը եւ նվազեցնում մարդու արժեքը։ Տեսեք, թե Գաղատացիներին 6-րդ գլխի 4-րդ համարում Պողոս առաքյալը ինչ իմաստուն խորհուրդ է տալիս մեզ։ Ամեն մեկը թող իր գործը քննի եւ ապա միայն ինքն իր նկատմամբ պարծանք ունենա, ոչ թե ուրիշի հետ համեմատվելով։ Ուրեմն համեմատությունը մեզ քայքայում է։ Համեմատությունը մեզ հուզական առումով հիվանդացնում է եւ մեզ սպառում է։ Եվ Պողոս առաքյալն ասում է, թող ամեն մեկը իր գործը քննի, իր մասին մտածի, տեսնի իր կյանքում ինչ ոլորտներ կան, որ կարիք ունեն բարելավման։ Ուրեմն հստակ սահմաններ դիր եւ քեզ մի համեմատիր ուրիշների իդեալականացված կյանքի հետ։ Երբեմն այդ նկարների եւ ժպիտների հետևում կա դժբախտ եւ մռայլ իրականություն։ 7. Հուզական առումով առողջ մարդիկ չեն մերժում ուրիշների օգնությունը եւ չեն մեկուսանում։ Ընդհանրապես խորը ցավերը մշակելու եւ դրանցից բժշկվելու համար մենք կարիք ունենք ճիշտ խորհրդատուների եւ առողջ հաղորդակցության։
Առակաց 11:14 խոսքում ասում է. խորհրդատուների բազմությունից փրկություն կլինի։ Իսկ ժողովողն էլ ասում է, որ երկուսը լավ է, քան թե մեկը։ Ուրեմն գտիր այն վստահելի մարդուն, առաջնորդին, գուցե մասնագետին, որը կկարողանա քեզ օգնել, գուցե այդ անձնավորությունը քո ընկերն է, եւ այս առումով շատ կարեւոր է, որ դու քո հույզերը նրանից չթաքցնես, ճիշտ խորհուրդներ ստանաս եւ ճիշտ օգնություն, աջակցություն ընդունես։ 8-րդ. հուզականորեն առողջ մարդիկ չեն անտեսում մարմինը, չեն արհամարհում քունը եւ առողջ սնունդը։ Ընդհանրապես հոգին ու մարմինը նրանք կարող են լինել մեկ թիմ ներդաշնակության մեջ եւ կարող են լինել նաեւ թշնամիներ։ Իհարկե, երբ Աստվածաշունչն ասում է, որ մարմինը հոգուն հակառակ է, այն ամենևին նկատի չունի մեր մսեղեն մարմինը։ Այն նկատի ունի հոգևորապես անկում ապրած մարդուն, որն ապրում է մեր մեջ, մեր մեղանչական բնությունը, որը ըմբոստ է Աստծո դեմ։ Աստվածաշնչի ռուսերեն եւ անգլերեն թարգմանություններում տարբերությունը շատ հստակ է երևում։ Օրինակ ռուսերենում մենք ունենք «тело» եւ «плоть» բառերը։ «Тело» բառը բնութագրում է մեր մսեղեն մարմինը, իսկ «плоть»-ը մեր անկումային բնությունը։ Նույնն էլ անգլերեն թարգմանության մեջ է։ Մենք ունենք body եւ flesh բառերը։ Body նկատի ունի մեր ֆիզիկական կառուցվածքը, մեր մարմինը ֆիզիկական եւ flesh նկատի ունի մեր մեղանչական բնությունը։ Հետևաբար մենք չպետք է մեր մարմինը անտեսենք, ավելին ասեմ ձեզ։ Առաջին Կորինթացիներին 6:19 համարում Պողոս առաքյալը հարց է տալիս քրիստոնյաներին եւ սա հռետորական հարց է ավելի շատ։ Նա ասում է. չգիտեք արդյոք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճարն են, որ ձեր մեջ է եւ դուք ձերը չեք, դուք ձեզ չեք պատկանում։ Հետևաբար մեր մսեղեն մարմինը պատկանում է Աստծուն, այն փրկագնված է Քրիստոսի միջոցով խաչի վրա եւ մենք չպետք է այն անարգենք եւ անտեսենք։ Այն Սուրբ Հոգու տաճար է։ Հետևաբար մենք պետք է զգուշորեն վերաբերվենք մեր մարմնին եւ մեր առողջությանը։ Օրինակ 3-րդ Թագավորաց 19-րդ գլխում, երբ Եղիա մարգարեն ֆիզիկապես հոգնել էր եւ սպառվել էր, գնաց Աստծո ներկայության մեջ եւ սկսեց գանգատվել։ Արտակնապես կողքից այնպիսի տպավորություն թողեց, որ Աստված ոչ հոգևոր լուծում նրան առաջարկեց։ Նրան առաջարկեց ուտել եւ քնել։ Եվ երբ որ Եղիան բավարար չափով կերավ եւ բավարար չափով քնեց, նրա ուժերը վերականգնվեցին, նոր Աստված առաջադրանքներ տվեց Եղիային։ Ուրեմն շատ կարևոր է մարմին-հոգի կապը։ Եթե մեր մարմինը ֆիզիկապես առողջ լինի, ապա մենք կկարողանանք ամբողջովին իրագործել Աստծո հանձնարարականը մեր կյանքում։ Հետևաբար հուզական առումով առողջ մարդիկ չեն անտեսում իրենց մարմինը, նրանք ժամանակ են հատկացնում, նրանք օրինակ ժամանակ են հատկացնում քնի համար, իսկ քունը վերականգնում է մեր կենսական էներգիան, քունը օգնում է վերականգնել մեր հիշողությունը, վերադասավորել մեր հույզերը, նույնն է ֆիզիկական ակտիվությունը, ապացուցված է, որ շաբաթական թեկուզ 3 անգամ 30 րոպեանոց քայլը թե հոգեկան եւ թե ֆիզիկական եւ թե մտավոր կարևոր ազդեցություն է գործում մեր կյանքում։ Ես կարող եմ իմ սեփական փորձից կիսվել քեզ հետ։ Այն օրերին, երբ որ քայլում եմ 30 րոպեից մինչև 1 ժամ, իսկապես կարողանում եմ ամուր քնել, խորը քնել եւ իմ մտքերը ավելի վերադասավորված են լինում, իմ հույզերը ավելի առողջ վիճակի մեջ են լինում։ Ուրեմն նորից հիշատակենք այս կետը։ Հուզական առումով առողջ մարդիկ ուշադրություն են դարձնում իրենց մարմնին եւ հոգ են տանում, որ իրենց մարմինը լինի առողջ։ 9-րդ. հուզականորեն առողջ մարդիկ չեն սնվում տեղեկատվական աղմուկից եւ տեղեկատվական աղբով։ Ինչ է սա նշանակում։ Ընդհանրապես անընդհատ տագնապեցնող լուրերը խորացնում են վտանգի ռեժիմը մեր կյանքում։ Մեզ միացնում են վտանգի ռեժիմի վրա են մեզ դնում։
Մեր ուղեղը լարվում է, մեր հույզերը լարվում են, մեր ներսում անընդհատ ինչ-որ մի վատ ակնկալիք կա, որ հիմա ինչ-որ մի վատ բան պետք է տեղի ունենա, գիշերները մեր քունը խաթարվում է, մտքեր են գալիս կպչուն, հետևաբար հուզականորեն առողջ մարդիկ իրենք ժամերով չեն նստում և իրենց սնում տագնապային լուրերով։ 46 Սաղմոսի 10-րդ խոսքում ասում է. հանդարտ մնացեք և իմացեք կամ ճանաչեք, որ ես եմ Աստված։ Հանդարտ մնացեք, մեկ այլ տեղ գրված է լուռ մնացեք, այսինքն խլացրեք աշխարհի աղմուկը, թույլ մի տվեք, որ ձեր ականջներում և ձեր մտքի մեջ անընդհատ շրջանառվի այս աշխարհի տեղեկատվական լրահոսը, իրականում դա աղմուկ է, որը ձեզ հոգեկան լուրջ խանգարման կհասցնի։ Եվ նախքան 10-րդ կետին անդրադառնալը, ուզում եմ մի բան հիշեցնել, եթե դու այս կետերից որևէ մեկը հայտնաբերեցիր քո մոտ, ապա կարող ես կիսվել։ Հիշում ես, չէ՞, ասացի, որ երբ որ մենք կիսվում ենք, մենք նաև դատարկվում ենք այդ բացասականից։ Ուրեմն եկեք մեկնաբանության պատուհանում ակտիվ լինենք, կիսվենք, գրենք, խորհուրդ տանք իրար, գուցե կարողանանք մեր փորձով էլ ինչ-որ մեկին օգտակար լինել։ Եվ նաև չմոռանանք բաժանորդագրվել այս ալիքին և լայքել այս տեսանյութը, որպեսզի այն շատ ավելի մեծ լսարանի համար օգտակար լինի և դրանով շատերին օգուտ տա։ Շնորհակալություն համագործակցության համար։ Իսկ ես շարունակեմ և խոսենք 10-րդ կետի մասին։ Հուզական առումով առողջ մարդիկ իրենց ներսում չեն պահում թույն, աններողամտություն և դառնություն։ Ես մի տեսանյութում արդեն խոսել եմ մեր ներսում պահածոյացված թույների մասին և դրա հղումը կդնեմ մեկնաբանության և նկարագրի մեջ այս տեսանյութի տակ, բայց մի կարևոր բան եմ ուզում ասել։ Քեն և վիրավորվածություն պահելը մեր ներսում մեզ կապում է անցյալի հետ, սպառում է մեր կենսական էներգիան և մաշացնում է մեզ։ Իսկ ներելը քո ներսում տեղ է ազատում նոր կենսական էներգիայի համար։ Կողոսացիներին 3:13 խոսքում Պողոս առաքյալը հետևյալը գրեց. Եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, միմյանց հանդուրժեք և ներեք։ Ինչու՞, որովհետև ներելով դու ոչ միայն դիմացինին ես լավություն անում, այլ ամենամեծ լավությունը ինքդ քեզ ես անում, իսկ աններողամտությամբ դու քո ներսում թույն ու դառնություն ես պահածոյացնում, որը վնասելու է ինքդ քեզ։ Այն մարդը, որ վիրավորված է, ինքն է թույնը խմում, բայց սպասում է, որ դիմացինը պիտի թունավորվի։ Իսկ Եփեսացիներին թղթում Աստվածաշնչի 4:32 խոսքում առաքյալը հետևյալ հորդորն է մեզ փոխանցում. միմյանց հետ քաղցր եղեք, գթած միմյանց ներելով, ինչպես որ Աստված էլ Քրիստոսի միջոցով ձեզ ներեց։ Ավելին ասեմ, Եբրայեցիներին թղթի հեղինակն էլ խոսում է մի դառը արմատի մասին, որը կարող է թաքնված լինել մարդու մեջ, չերևալ ամենևին, և մի օր այն կարող է բուսնել և ասում է, որ դրանով կարող են պղծվել շատերը։ Ուրեմն չթաքցնենք այդ արմատները մեր մեջ, լուծենք դառնության, վիրավորվածության, քենի խնդիրը և ազատենք մեր ներսը նոր կենսական էներգիայի և զորության համար։ Ուրեմն ամփոփեմ, հետևյալ խորհուրդը կփոխանցեմ քեզ։ Հույզերից պետք չէ փախչել, և հույզերը պետք չէ ճնշել, թաքցնել, ճզմել, մի օր դրանք կպայթեն և մեծ վնաս կպատճառեն քեզ։ Հույզերի հետ պետք է առերեսվել, պետք է նայել դրանց ուղիղ աչքով, սթափ մտքով և քեզ երբեք ու երբեք մի նույնացրու քո հույզերի հետ, սահմաններ դիր և քեզ առանձնացրու դրանցից։ Հույզերը փոփոխական են, քո զգացածը շատ սուբյեկտիվ է։ Մի օր դու կարող ես այսպես զգալ, մյուս օրը այնպես զգալ, հետևաբար զգույշ եղիր, որ չկառավարվես հույզերի կողմից, այլ կառավարվես առողջ բանականությամբ և Աստծո խոսքով։ Իսկ հիմա աղոթենք։ Մեր երկնային Հայր, շնորհակալ եմ քեզանից, որ քո խոսքի մեջ բժշկություն կա, դեղ կա և սպեղանի կա իմ վերքերի համար, իմ հույզերի համար։ Այո, ես խոստովանում եմ, որ իմ ներսում ցավեր կան, որ իմ ներսում վիշտ կա, դառնություն կա, վիրավորվածություն կա։ Ես չեմ թաքցնում և չեմ թաքնվում
կեղծ ժպիտների հետևում։ Ես ուզում եմ այսօր Սաղմոսերկուի պես իմ սիրտը հեղել քո ոտքերի առաջ, իմ սիրտը բացել քո առաջ և չթաքնվել քեզանից։ Չեմ ուզում մեղադրել մարդկանց, կյանքը, ուրիշներին, այլ ուզում եմ քննել իմ ներսը և տեսնել, թե ինչպես ես կարող եմ լուծել այս հարցը քո օգնությամբ։ Շնորհակալ եմ, որ դու ինձ տվել ես բավարար շնորհ և կարողություն դուրս գալու այս վիճակից և չդառնալու իմ հույզերի գերին։ Ես աղոթում եմ, որ այսուհետև կառավարվեմ ոչ թե զգացմունքներով, այլ քո խոսքով և առաջնորդվեմ ոչ թե իմ դառը ապրումներով, այլ քո քաղցր Սուրբ Հոգով։ Աղոթեցի Հիսուսի անունով։ Ամեն։